Գոհ էիք Դիանա Գասպարյանից քաղաքապետ։ Դա ով է, ինչ անում է։ Քաղաքապետ Դիանա Գասպարյանին նախկին չգիտեիք, որ հրաժարական տվեց։ Էջմիածնի քաղաքապետ։ Այն որ էս մեծ է պահում, եզդի է։ Չէ, հայ է։ Քաղաքապետ Հա, հա։ չգիտեք։ Չէ, ես դե հաչ չեմ դրան։ Ինչ անում է, ինչ գործ անում է։ Քաղաքապետ Էջմիածնի։ Հա, քաղաքապետ, հա։ Քաղաքապետ Էջմիածնի։ Հա, գիամ թե եզդի է, ասեց, հա, կարող է ոչխար ծախի առնեմ։ Հիմա դուք ինձ հեգնում եք։ Ինչ անեմ, ես նրան դե հաչ չեմ։ Բայց գոհ եք ընդհանուր։ Սիրուն աղջիկ է, ես չեմ, իմ դե հաչ չեմ ես իրան։ Կարաք մի հատ սուրճ անեք, Գոհ էիք ձեր նախկին քաղաքապետից Դիանա Գասպարյանից։ Այո, շատ գոհ ենք, ինչ ա եղել, մարդը աշխատում է ինչպես որ կարող էր։ Բայց սպասելի էր ձեզ համար նրա հրաժարականը։ Ոչ, ոչ, նա լավ էլ աշխատում էր։ Չգիտեմ ինչի համար է, բայց արդյոք ճիշտ է հրաժարական տալ։ Արդեն դա չգիտեմ, իր անձնականն է, բայց գոհ ենք որպես Էջմիածնի բնակիչ, ինչ շատ գոհ ենք։ Ոչինչ։ Ինչպիսի քաղաքապետ էր ձեզ համար։ Նորմալ դե ես ոչ մի բանից ոչ խառնում եմ, ոչ բան եմ անում, նորմալ իմ բան։ Սպասելի էր իր հրաժարականը։ Ես տեղեկություն չունեմ հրաժարականի մասին։ Հրաժարական է տվել, ձեզ համար սպասելի, չէ՞։ Անսպասելի է։ Դե անսպասելի ես չեմ ասել, նոր եմ ձեզանից եմ իմանում։ Ափսոսում եք, բայց որ հրաժարական է տվել որպես Դե բոլոր դեպքերում մեր Էջմիածին քաղաքից էր, ոնց ուզում անի լավ կներ, քան ասենք դրսի մարդներ էլ պատվի որտեղ։ Սպասելի էր, որ հրաժարական։ Չէ։ Իսկ ափսոսում եք, որ հրաժարական։ Ախ, ես ինչ հարցեր ես տալի։ Օրինակ, որ լսեցիք լուրը, ինչ ասացիք, Ասի ափսոս է։ Թու ինչի հրաժարական։ Չէ, ասի ափսոս է։ Ասի ափսոս է, ուղղակի։ Ոչ մի անգամ չեմ առնչվել ու չգիտեմ ինչպիսին է։ Որպես քաղաքապետ, Դե արդեն հրաժարական է տվել, ինչ եք ուզում։ Հասկանում, ափսոսում էիք, սպասելի էր ձեզ համար, որ հրաժարական կտան։ Դժվար։ Չեք ափսոսում։ Հա։ Դե չէր պետք է լիներ էլի։ Հա։ Ես չգիտեմ իրանց տեղը չեմ։ Ոչ խառնում եմ, ոչ էլ խոսում եմ։ Իսկ սպասում էիք, որ հրաժարական կտա, սպասելի էր ձեզ համար։ Չգիտեմ։ Ես իրան չեմ էլ ճանաչել, չեմ։ Ձեր քաղաքապետին չգիտեք։ Չեմ գնացել մոտը, խաբար չի։ Իսկ առհասարակ պարտեզի չի մոտը գնան համար, ինչպիսի քաղաքապետ էր։ Տես, այսպես նայելով քաղաքին ձեր։ Ինչ իմանամ ես, խաբար չի։ Սպասելի էր, որ հրաժարական կտա։ Իսկ ափսոսում եք, որ տվել է, թե ու Ես իրան չեմ ճանաչել, քուր ջան, չեմ։ Չեմ կարող ոչ մի բան ասեմ։ Ինչպիսի քաղաքապետ էր ձեր կարծիքով։ Ինչ ասեմ, աղջիկ ջան, ուրիշներին հարցրեք։ Նայելով քաղաքին, խնդիրներին, լավ քաղաքապետ էր։ Ես չեմ կարող ոչ մի բան ասեմ։ Սպասելի էր ձեզ համար, որ հրաժարական կտա։ Անսպասելի։ Իսկ ափսոսում եք, որ հրաժարական է տվել։ Մեկ ուրիշը կգա։ Անունը չեմ ուզում ասել։ Այո, Ձեզ համար ինչպիսի քաղաքապետ էր։ լավ։ Սպասելի էր, որ հրաժարական կտա։ Ոչ։ Իսկ ափսոսում եք։ Չգիտեմ։ Ես էլ հակառակը կասեի, ես էլ գոհ չեմ։ Ինչու, որովհետև ինձ անհիմն պատճառով աշխատանքից ազատեց։ Որտեղից։ Մարզադպրոցից։ Աշխատել եմ Էջմիածնի մարզադպրոցում վոլեյբոլի մարզիչ, ինձ անհիմն պատճառով աշխատանքից ազատեց։ Դրա համար գոհ չեմ։ Իսկ սպասելի էր իր հրաժարականը ձեր։ Վերջ առաջ էդ էր։ Իսկ ափսոսում եք, թե չէ։ Ենթադրում եմ, չէ։ Կոնկրետ չէ, չեմ ափսոսում։ Կարող է իրանից ավելի բեթարն էլ կա, ավելի վատն էլ կա, երանի տանք անցածին, բայց ինձ թվում է ես երանի չեմ տա։ Սուտ ասեմ, թե ճիշտ ասեմ։ Անկեղծ ասեք։ Գոհ չենք։ Իրա դրված օրվանից իրանից գոհ չենք եղել։ Ինչի համար գոհ ենք, եթե մի մարդ այս իշխանության հետ է աշխատում, ոնց կարան գոհ ենք։ Դավաճան իշխանության հետ աշխատողից ոնց կարան գոհ ենք։ Նա շրջեք քաղաքով մեկ տեսեք, կարելի է իրանից գոհ լինել, թե չէ։ Ամեն լուկը մի հատ հոր է։ Փոսերի, ճամփեքի վիճակը մի հատ տենան, մի հատ երթևեկությանը տենան, կասենք, գոհ ենք, թե չէ, ասենք, չասենք, չեն անում։ Ինչի համար գոհ պետք է լինենք։ Այսինքն, բացի այն, որ իշխանության կողմից էր, դրա համար էիք դեմ, նաև վատ քաղաքապետ էր։ Հա, ինքը երբ որ քաղաքապետ ա ելել, երևի 10 օր, 15 օր հետո ես ամենաառաջին մարդն եմ ելել, որ իրա դեմ նստացույց եմ արել։ 18 թվի, բան եմ ասում, պալատկա էի խփել, այստեղ որ ուրիշ քաղաքապետ լիներ։ Մեր քաղաքում արժանի տղա լիներ, արժանի քաղաքապետ լիներ, ոչ թե իրա նմանը։ Սպասելի էր ձեզ համար, որ հրաժարական։ Ես շատ շուտվանից եմ սպասում, որ հրաժարական տա, պրոստը մարդիկ կային չէին թողում, որ հրաժարական տար։ Այ հիմա եկավ հասունացած պահը, որ հրաժարական տվեց, վախտը վախտին, բայց մի քիչ ուշացումով, բայց դե ոչինչ, տվել է, մենակ հրաժարական տալով գնալով չի։ Պետքա մնացած գործեր կա, պետքա բացահայտվեն, մենակ տենանք այս հարցերը ոնց է լուծվում, այսքան կոռուպցիոն գործեր կա իրանց վրա, մենակ տալով գնալով չի։ Պետքա պատասխան տան։ Ամեն մեկը եթե գա այսօր այս քաղաքը թալանի գնա, այդ թալով ոչ այտենց չի։ Պետքա մարդը պատասխան տա իր արածի համար։ Ինքը բաներ կա արել է, պետքա մի հատ հասկանանք այդ ամեն ինչը ոնց է եղել, էլի, ինչի համար։ Եթե արդար է, եթե արդար քաղաքում ենք ապրում, եթե արդար ղեկավարություն է, ինքը պետքա պատասխան տա։ Մի հատ հասկանանք, այսքան կոռուպցիոն գործեր կա այս մարդու վրա, տենանք էդի կոսվում է, գնում է, թե բացահայտվելու է։ Այն գոհ եմ, ինչ, ինձի ոչ մի բան։ Ինչպիսի քաղաքապետ էր ձեզ համար։ Մի քաղաքապետը, էդ սա սարքում են, էլի, թող սարքեն, էլի։ Ինչ է էլի։ Ինձի ոչ հացը ջուր է տալի, ոչ են է տալի։ Քաղաքին տալիս է հացը ջուր։ Որպես քաղաքապետ։ Քուրիկ ջան, անոնց հարց ես տալի, դու քաղաքին հաց կարում ես տաս։ Դե ես այդ փոխաբերական Կարում է, էդի տալիս է, ինչ էլ չի կարում, չի տալի։ Սպասելի էր, որ հրաժարական կտան։ Ո՞վ։ Ինքը քաղաքապետը։ Դիանա Գասպարյանը։ Հալա էսի գնաց, ով պիտի գա։ Հա՞։ Այս երկիրը ով պիտի գա։ Ո՞ւմ եք ուզում, որ գա։ Երկրիդ մասին չի հարցում, քաղաքիդ մասին է հարցում։ Աբա լավ քուրս նենց հարցերս արի։ Այդպես բաներից հեռու եմ, աղջիկ ջան։ Ինչպիսի քաղաքապետ էր ձեր կարծիքով։ Չեմ իմանում։ Իսկ սպասելի էր, որ հրաժարական կտա։ Ինչը։ Սպասելի էր, որ հրաժարական կտա քաղաքապետը։ Չեմ իմանում։ Այո։ Ինչպիսի քաղաքապետ էր ձեզ համար։ Շատ լավ։ Իսկ սպասելի էր, որ հրաժարական կտա։ Չէ, հրաժարական է տվել, չեմ լսել։ Իսկ ափսոսում եք, որ հրաժարական է տվել։ Հա, ինքը շատ լավ մարդ էր։ Էջմիածնի քաղաքապետ Դիանա Գասպարյանը հրաժարական է տվել։ Շուրջ 7 տարի պաշտոնավարելուց հետո նա այսօր հրաժեշտ է տվել աշխատակազմին, այս մասին հայտարարություն է տարածել Վաղարշապատի պաշտոնական էջը։ Օրագիր Նյուզի Էջմիածնի սիրելի հետևորդներ, մեկնաբանություններում գրեք՝ գոհ էիք քաղաքապետ Դիանա Գասպարյանի, ինչպիսի քաղաքապետ էր նա ձեզ համար և արդյոք սպասելի էր նրա հրաժարականը։